Այս փուլում հիմնական խախտումները վարչական ռեսուրսի կիրառումն են։ Այդ դրանք են տեսնում։ Օրինակներ մամուլով մենք հանդիպել ենք, գիտեք, տեսել ենք, նաև թեկնածուներն են դրա մասին խոսել։ Իսկն այդ բոլոր օրինակները մենք հավաքագրում ենք եւ ինչպես պարոն Չարաբյանը նշեց, վերջնական զեկույցում բոլորի մասին անդրադառնալու ենք։ Այո, այլ հարց։ Այս պահին Արագած համայնքում ասֆալտապատման շատ մեծ ծավալի աշխատանքներ են, որը մենք պետք է ճշտենք, արդյոք դա անցած տարի պլանավորված բյուջեով է արվում, այսինքն չգիտեին դեռ ընտրությունները լինելու, թե հիմա հրատապ են անում։ Մենք կպարզենք, կասենք, բայց ակնհայտ է, որ շատ մեծ ծավալի աշխատանքներ է կատարվում, բայց քանի որ դեռևս չենք ուսումնասիրել բյուջեի մասը եւ ասեցի նաև իրենց ծախսելիքները, դրա համար կսպասենք վերջում ամփոփաթերթով հստակ կներկայացնենք։ Ենթադրություններ ունենք, բայց մինչև փաստարկված չլինեն չենք ասի։